Եկավ արագ նվիկս դիմավորեց, հիմա ձայն է տալի, որ մյուսները գան։ Հա, հա, Ո՞ւր է բա Զաբելն որդիկը, հա։ Սիրուն։ Դե հասկացա, սոված ես, գնա։ Գնա տմփանես։ Գնա տեսնեմ այն գժերը ուր են։ Հա, Ավրորա, ուր են, չեն լսում գա։ Դե արի, լավ, արի, ես քեզ կեր ջուրը այստեղ դնեմ, գնամ կանչեմ։ Դու կեր սիրուն ես։ Ես այլ լցնեմ, գնամ կանչեմ։ Այ Զաբել, կաման, հասկացա, բա ուր է, այն մյուս գիժը ուր է, ворցուկը որտեղ է։ Հանգիստ, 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 կամա, հանգիստ, հասկացա։ Զաբել, արի կեր, իրենք եկան ու քեզ մի հատ չասին մերսի, որ մեզ կանչում ես, արի Ավրորա։ Հա, Զաբել, հասկացա, կեր։ Խեղճը մեռավ ձայն տալով որ գաք։ Արի, արի, արի Ավրորա։ Միաու անում մուլտիկը։ Դուք կերեք, ես գնամ գամ ներս։ Լավ ես, ինձ ես սպասում։ Եկա։ Եկա, եկա։ Դե անցեք, եկա։ Դե դուք անուշ արեք, փիսոներ ջան, ես գնամ։ Դրսիններին էլ տեսնեմ ինչ են ուտում ու գնացի։ Հաջողություն։ Պուշներս լավ պահեք ձեզ, այսօր ցերեկը անձրև ա գալու, կգաք, կտեղավորվեք, կպատսպարվեք։ Դե դուք կերեք, սիրուններս, ես գնամ մյուսներին էլ կերակրեմ։ Անուշ արեք, պուպուշներս։ Ցերեկային ժամին անձրև ա գալու, կերեք, որպեսզի գնաք միտեղ պատսպարվեք անձրևին։ Լավ էլի, Զաբել։ Ոնց որ էս մի երկու օրը ворցուկի հետ նույն առվով չի գնում ձեր ջուրը։ Ворցուկ հեսա, դու էլ պարտադիր չի իրանոնքից ուտես։ Երեք տեղ կեր եմ լցնում, որ իրար չխանգարեք ու հանգիստ ուտեք։ Դե կերեք։ Հա, Զաբել, դու քոնի մոտ պառկի ու կեր, վերջ։ Դե գնացի։ Հա, Ավրորա։ Հեսա քոնու ворցուկին ավելացնեմ ու գնամ։ Դե խելոք, Զաբել, հերիք ա։ Հաջողություն ձեզ, պուպուշներս։ Սա ո՞նց ես։ Երկու օր ա չեմ տեսել, արի, արի քեզ էստեղ կերտեմ գամ, հա։ Սիրուն ես, կեր, քո բաժին չորն ու ճաշն ա։ Կեր ու լավ, արի քեզ։ Քիչ էլ քիչ գնա այդ մարդու հետևից, մեղք ես։ Ահա։ Սպասում եմ և մի հատ փոքրիկ շունիկ։ Թե ումն ա, որտեղից ա եկել, այ չգիտեմ։ Բոլորը վազում են, ինքն էլ հեն ա։ Արի։ Եկեք։ Ահա, արջուկն ա, սևուկն ա։ Դու ո՞վ ես։ Էլի անհայտից եկած ես։ Ականջին կարծես թե բիրկա կա։ Լավ, չգիտեմ։ Դե հասկացա, լավ։ Գիտես, որ առաջի գործողությունը քնից արթնանում եմ, կերը վերցնում, շտապում ձեզ կերակրեմ, նոր մնացած գործերը։ Չգիտեմ ով ես, ինչ գործ ունես էստեղ, բայց եթե թույլ տան, արի, ինչ ասեմ։ Սիրուններ, բա սպիտակը ուր ա։ Ինչ։ Ասում ես ինքն է գա։ Հա դե թող գա, ինչ անեմ։ Կարող ա չկերակրեմ։ Չհասկացա։ Սպիտակը ուր ա։ Հն, արջուկ։ Սպիտակը որտեղ ա։ Լավ։ Սպիտակ, սպիտակ։ Լավ, վերջ, եկեք։ Գալիս ա, թող գա։ Ես իրականում խտրականություն չեմ դնում, եթե դրսի կենդանի ա և ինձ հանդիպում ա, չեմ կարող ասել, այլ չեմ կերակրի, որովհետև ես միայն այս հինգին եմ կերակրում։ Չկա նման բան։ Ինչպես կարող եմ չկերակրել։ Ահա, եկար սպիտակ, քեզ էի սպասում, վերջ։ Եկեք հիմա բոլորով աղկոտ։ Արի։ Այնգի առաջ սպիտակ գնացինք։ Ո՞ւր էիր, չէի տեսնում, մի քիչ ուշ եկար, հա։ Ձայն տվեցին, նոր իմացա, հասկացա, արջուկ, հասկացա, հերիք ա, պստես ինձ։ Արի, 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 իհարկե քիչ են իմ կենդանիների քանակը, բա դու էլ արի։ Չգիտեմ։ Ինչ ա եղել, այնտեղ ինչ եք տեսել, անցեք, լավ, հա։ Սևուկ, դու էլի խաղալիք ես գտել, արի։ Անցի։ Առաջինն ա է վազում։ Ինչ են տեսել այնտեղ։ Անցեք հələ, դու էլ անցի։ Չորկերի տեղերը ավելացել ա, որովհետև երբ որ լցնում էի ճաշը, բոլորը բոլորով էին անցնում։ Էй, արի, էս մեկն էլ քո համար ա։ Շատ էլ ներվայնանում եմ, նեղվում եմ ու մի քիչ բարկանում եմ, բայց գիտես քո վրա չեմ բարկանում։ Արի, արի կեր, արի կեր, մի վախեցի։ Վեցը տեղ եմ լցրել, նաև քո համար։ Էլ մի։ Սա դու կեր, էս մեկն էլ ես գնամ, դու արի կեր, լավ։ Դե գնացի, սիրուններս։ Հա, արջուկ, անպայման սպիտակի մոտինը, սպիտակ արի դու էլ սա կեր, վայ, գիժ է, գիժ։ Դե գնացի պիպուշս։ Ներս ես մտել, մնում ա թույլ տամ, որ ուտես, հա, թե որտեղից ես եկել, չգիտեմ, ինչևէ։ Առանց կռվի կերեք։ Կբավականացնի բոլորիդ։ Սպիտակ, դու ուր գնացիր, վերջացրեցիր։ Դե գնա ներս։ Գնա, ես գնում եմ, դու գնա կեր։ Նկատեցիք, որտեղից նկատեց ինձ։ Ես ընդամենը քայլում էի, առանց ձայնի, այս սիրունը ինձ այն վերջի ոստանից նկատեց ու վազելով եկավ ընդառաջ։ Լավ, պուշս ինձ նայ։ Մի հատ սիրունությունը գնահատեք էլի։ Մեկը մեկից սիրուն են ու մինչ այս երկուսին էի կերակրում, տեսեք երրորդը։ Մի հատ տեսեք ինչ սիրուն ա էլի։ Գնահատեք սիրունությունը։ Պուշներս, այն կողմերից էլի միաուներ եմ լսում, հիմա կգան կուտեն։ Հաջողություն։ Այս փիսուկը վախկոտ ա։ Արի, ոչ մի բան չեմ անում, արի մտի։ Ահա, ես հետ եմ գնում, արի։ Արի, արի գնա մտի։ Մտի կեր։ Վայ, վախկոտ։ Վերջ։ Կերեք, ես գնամ։ Արի, չորս կողմից միաուի ձայներ եմ լսում։ Քո քույրիկը այնտեղ իրա տեղում ուտում ա, դու էստեղ։ Ար։ Դե կեր։ Չորս կողմից միաուների ձայներ եմ լսում, չգիտեմ որտեղից ձեզ գտնեմ։ Եկեք էլի, մեկը տեղս գիտեք, լավ էլ գտնում եք ինձ։ Եկեր, լավ, առանց ձայն կեր։ Դու ամոթ չես անում, որ հասկի խելքին ընկնելով լարվում ես փիսիկի հետևից։ Արի էստեղ։ Ես էլ ասում եմ, դու համեստ խելոք աղջիկ ես։ Հասկի, քո մասին խոսելն ավելորդ։ Արի։ Դե կեր պուպուշս։ Ա, դե որ դու ուտում ես, էլ վերջ։ Դե վերջ, կերեք, լավ։ Նույնից ա։ Ու մինչ ես էլի պարկերն էի թափում, ով ա գալի իրա պարային շարժումներով։ Սիրուն։ Հեսա, հեսա քեզ էլ բերեմ, կեր պուպուշս։ Հա, դու այդպես նստում ես ընկերոջդ կողքին, որ ինքը վերջացնի, նոր միասին գնաք, դու վերջացրել ես, հա, ուտելը։ Լավ, դե կեր սիրունս։ Այ, գժուկներ։ Երկու հատ կեր արգ, ախր։ Մի հատ գմփանությանդ նայ, էլի։ Չի կարելի։ Բկլիկություն մի արա։ Դու էլ ես չաղացել, լրիվ ընկերոջդ նման։ Մի հատ էլ հաստությունները, ինքն էլ ստերջացումից հետո նույն վիճակում ա եղել։ Կաստրացիայից հետո էլ այս գամփրիկ։ Բոլորը հարցնում են իր մասին, ասեմ, ինքը 1 տարեկան էր, հայտնվեց դրսում, ոտքը այդպես կաղալով, խոսքը էս ոտքի մասին ա, որ ինչ-որ բան անել կարծես թե հնարավոր չի, հին տրավմա է։ Այդքան բան։ Վերջ, լավ, հերիք ա։ Դու կեր, կեր սիրունս։ Տեսնում եք, տատիկը վերևից ասում ա, էս կշտացել են, էլ չեն ուտում, ասի, հա, իրենք կշտացել են, սովածները մյուսները կգան հետո կուտեն, հա, սիրունիկ ասում ա, պասի մի փոքր տեղ բացվեց։ Իսկ այս տոպրակներին վերջ չկա, որքան թափում, թափում, թափում եմ, միևնույն է, կույտը չի վերջանում։ Իսկ այսօր վաղը պետք է ևս երկու պարկ կեր պատվիրեմ, որովհետև կերը սա ընդամենը վաղը բավականացնի։ Արի, էս երկու օր չկար, ուր էիր գնացել։ Համբերի հիմա։ Կեր, սիրունս, երկու օր չէի տեսել, ասում էի, տեսնես ուր ա գնացել։ Դե կեր, գժուկ, գժուկս հենա, կեր, կեր, դու կեր, ես գնամ։ Հաջողություն, հանգիստ կեր։